Ես նայում եմ իմ ձեռքերին, այնպես նայում, որ դիտողը ինձ կարող է խենթ համարել։ Նայում, նայում, շուռումուռ եմ տալիս այնպես, քարկտիկ եմ կարծես խաղում առանց քարի, ու նրանց հետ խոսում եմ ես, նաև խոսում, և համարյա նույն լրջությամբ, ինչպես Համլետ արքայազնը Լերկ գանգի հետ, որովհետև այս ձեռքերը, միայն սրանք, սրանք պիտի լոկ վկայեն, թե եղել ես դու իմ կյանքում, ունեցել եմ երբևէ քեզ, զգացել եմ քեզ համի պես, ապրել եմ քեզ ցավի նման, այս ձեռքերը, միայն սրանք, սրանք պիտի լոկ վկայեն, որովհետև ինձ եղածը մտապատրանք է լոկ թվում, կարդացած վեպ, ուրիշ մեկի պատմած երազ, ու չեմ հիշում մինչև անգամ քո դեմքը ես։ Տանջում եմ ինձ, չեմ ներում ինձ, ատում եմ ինձ, բայց չեմ հիշում դեմքդ անգամ։ Միայն սիրված ու համբուրված աչքերը քո, ասես քեզնից ընդմիշտ պոկված, ուր նայում եմ, ինձ են նայում, ուր նայում եմ, գտնում են ինձ, այն բախտի պես, որ դիցապաշտ հին հույներին հետևում էր ամբողջ կյանքում, անգամ դեմքդ չեմ հիշում ես, ու թե հիշեն, միայն սրանք, լոկ ձեռքերս պիտի հիշեն ու վկայեն, որ դու կայիր ու դու եղար, իրոք եղար, միայն սրանք պիտի հիշեն քո ձևերը, մաշկը, հոտը, սարսուռը, քեզ ամբողջովին, ու չնայեմ իմ ձեռքերին, ու չնայեմ այնպես այնքան, որ դիտողը ինձ կարծի խենթ, ու թե կարծի, կսխալվի։